Շարունակում եմ հաղորդումը հարգելի հեռուստադիտողներ, սիրով հիշեցնենք, որ ուղի եթերում երկող սուպերադամաններ հաղորդաշարն է և Նելի Դավթյանը պատրաստ է ձեզ ներկայանալու։ Նելի մասնագիտության մանկավարժը աշխատում է 196 դպրոցում, կարծում եմ աշակերտներ մեծ ոգևորությամբ են սպասում քո ելույթին, Նելի։ Ինչ ենք լսելու։ Կլսենք Ժերամի «Հոգուս ընկերը»։ Քեզ հաջողություն ենք մաղթում։ Ձեր լավ
Hey.